Լավ, ես մի երկու խոսք ասեմ կապված Հայաստան անվան հետ, ոնց որոշեցինք, որ պիտի անունը լինի Հայաստան, դե ուզում ենք, որ Հայաստանի հետ Հայաստանը խորհրդանշող ինչ-որ բան լինի եւ արբանյակը նշել խորհրդանշող, ավտոմատ ստացվեց Հայաստան։ Անցածները զբաղված էր արդեն, այո, ճիշտ է։ Բայց տարբերակներ շատ կային, նույնիսկ այսպեսի կատակ արվեց, եթե ուզում ենք հայկական լինի, շատ հայկական լինի, եւ քյուբսաթ է, ուրեմն անունը դնենք բարբիկյու։ Բայց դա իհարկե կատակ էր, ի վերջո անունը դրեցինք Հայաստան եւ հիմա լսում ենք արձագանքներ, որ իսկապես մարդիկ հավանել են այդ անունը եւ հիմա փաստորեն մեր հիշողության մեջ, պատմության մեջ այդպես կմտնի Հայաստան արբանյակը։ Awaiting liftoff at 10:19 a.m. Խնդրեմ, ինչքան ժամանակ է մնում արդեն ցույց է տալիս եւ պատկերացրեք մեր զգացողությունը ստեղծողների, որոնք հիմա առաջին անգամ այլ կերպ են ընկալում այս տեսարանը։ Իրենք գիտեն, որ այս հրթիռի մեջ դրված է մի բան, որ իրենք իրենց ձեռքով սարքել են։ Սա շատ անսովոր իրավիճակ է եւ հուզիչ, որովհետեւ մենք հիմա ուզում ենք ամեն ինչ հարթ գնա, ամեն ինչ լավ ստացվի եւ բարեհաջող ուղեցիր դուրս գա արբանյակը։ Ասեմ, որ մեր արբանյակը դուրս է գալու ուղեցիր 517 կիլոմետր բարձրությամբ եւ դա կոչվելու է արեգակնասինխրոն ուղեցիր։ Ինչով է դա յուրահատուկ, որ այդ ուղեցիրը անընդհատ պտտվում է երկրի առանցքի շուրջը եւ անընդհատ նույն կերպ է կողմնորոշվում արեգակի նկատմամբ։ Այսինքն ամեն անգամ այդ արբանյակը մոտավորապես նույն ժամին անցնում է հատում է երկրային հասարակածը եւ եթե մենք հայտնվում ենք այդտեղ, ուրեմն ունենում ենք կապի սեանսներ։ Մեր կանխատեսածով այն տվյալներով, որ իրենք մեզ արդեն հաղորդել են նախնական, հնարավոր է, որ մենք վաղ առավոտյան արդեն ունենանք հնարավորություն կապի դուրս գալու։ Դա իհարկե չի նշանակում, որ այդ կապը կստացվի, որովհետև արբանյակը երկար ժամանակ Նիդերլանդներից մինչև Ամերիկա գտնվել է անջատված վիճակում, իսկ այդ ընթացքում կուտակիչները աշճանաբար կորցնում են իրենց լիցքը, իսկ դա նշանակում է, որ կարող է ինքը բավարար լիցքավորված չլինի միանգամից այդ գործառույթները սկսելու։ Պետք կլինի որոշ ժամանակ, որ ինքը արեգակի լույսի տակ լիցքավորվի, դառնա պատրաստ այդ գործին եւ նոր անտենաները բացի։ Բայց առաջին իսկ հնարավորությունը մենք կփորձենք վաղը օգտագործել կապի դուրս գալու համար։ Շատ արբանյակներ են հիմա բաց թողնում այդ ուղեցրով, ահագին ուրիշ արբանյակներ կան այս նույն հրթիռի մեջ, բացի հիմնական օգտակար բեռից, որը կորեական արբանյակ է, նաեւ շատ ուրիշ այդպիսի փոքր արբանյակներ եւ այդ բոլորն էլ, քանի որ դարձել է այսպես ասած մոդայիկ ուղեցիր, կիրառական շատ նշանակություն ունի երկրի հետ կապված գործառույթներում, արեգակի հետ կապված եւ դրա համար հենց այդ արբանյակն էլ մեր արբանյակն էլ հայտնվեց այդ շքախմբում, այսինքն նրանց հետ միասին դուրս է գալու արեգակնասինխրոն ուղեցիր։ Մեզ համար այդքան էական չէր, ճիշտն ասած, դա կլինի արեգակնասինխրոն, թե ինչ, մեր արբանյակը չունի երկրի հեռազնման միջոցներ, դա այդքան էական չէր, բայց ինչպես բոլորը, այնպես էլ մենք, ոնց որ ասում են, մենք էլ թռանք այդ նույն ուղեցրով, կթռնենք այդ նույն ուղեցրով։ Հիմա փաստորեն մենք այստեղ անհամբեր սպասում ենք, այնտեղ գնում են վերջին նախապատրաստությունները, մնացել է մոտավորապես 5 րոպե թռիչքին, դուք տեսնում եք հետ հաշվարկը էկրանի ներքևում։ Ես տեսնում եմ Մասիսին եւ մեր հայրենակիցներին արդեն բանում Վանդերբեկի մոտ հավաքված, շատ ուրախ ենք իրենց տեսնելու
ձեզ ողջունում ենք եւ նրանք բոլորը մեծ ուրախությամբ, ողջորությամբ եկել են տեսնել իրենց աչքով այդ արձակումը եւ մյուս կողմից տեսնում եք նաեւ մեր կառավարման կենտրոնից մեր օպերատորները, որոնք պատրաստ սպասում են անհրաժեշտ գործառույթները կատարելու համար։ Դուք տեսնում եք էկրանները, որտեղ այդ ամբողջ ինֆորմացիան գալու է, երևալու է ակնառու եւ իրենք համապատասխան որոշումներ են կայացնելու, ինչ վիճակում է արբանյակը, ինչ առողջական վիճակը ինչպես է, ինչ հրահանգների կարիք կա եւ այլն, բոլորը ողջորված անհամբեր սպասում են բաղձալի պահին, ամեն ինչ պատրաստ է, մնում է որ ոնց որ ասած բախտը մեզ հանկարծ չդավաճանի, տիեզերական տեխնիկան դուք գիտեք միշտ էլ անկախատեսելի է, բայց փառք Աստծո Falcon 9-ը արդեն մեծ փորձ ունի, շատ թռիչքներ ունի կատարած, ամենա ապահով հրթիռն է հիմա, վաղուց արդեն մենք որևէ խափանում Falcon 9-ի հետ կապված չենք տեսել, աչքով չտանք, այո, եւ հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Գիտեք, որ երկաստիճան հրթիռ է, առաջին աստիճանը վերադարձող բազմակի օգտագործման, ունի իր հենարանները, որոնք հետ գալուց բացվում են, իսկ թվում է տեսախցիկներով այդ process-ը մենք կտեսնենք, հետ գալու process-ը առաջին աստիճանի, երկրորդ աստիճանը կշարունակի թռիչքը դեպի ուղեծիր եւ դուրս կբերի օգտակար բեռը եւ մանր բեռները ուղեծիր։ Հիմա այն process-ն է, որ հրթիռի մեջ վառելիքը լցված է, այն անդադ թարմացվում է, որպեսզի չտաքանա եւ խնդիրներ չառաջանան, անդադ նոր վառելիք է լցվում եւ դուրս հանվում նրանից։ Այն մարախուղները, որ մենք հրթիռի կողքը տեսնում ենք, դա ծուղ չի բոլորովին, դա գոլորշիներ են, որովհետեւ սառնածին վառելիք է, բավական խիստ սառեցված, այ Falcon 9-ի առավելություններից, նորամուծություններից մեկը նա է, որ այստեղ շատ են սառեցնում եւ ավելի խիտ, ավելի կոմպակտ կարողանում են ունենալ վառելիք, ավելի շատ վառելիք բաքերում։ Եվ հիմա այդ դուք տեսնում եք հենց ինչպես են ավելցուկային վառելիքը բաց թողում մթնոլորտ կարգավորում ճնշումը, որպեսզի խնդիրներ չլինեն եւ հրթիռը պատրաստ է, հետհաշվարկն է գնում, մնում է 2 րոպե թռիչքին, բայց դերևս այս մալուխներով վառելիքի բաղադրիչների այդ խողովակներով դերևս հրթիռը կապված է երկրի հետ եւ սնուցվում է։ Կորեայի այդ կորեական արբանյակի խորհրդանիշն է նաեւ շրջոցից դուք տեսնում եք մի փոքր ավելի մեծ է, քան տրամաչափը հրթիռի, որտեղ ինքը երևի չափերը արբանյակի մեծ է, բայց այսպես անում են ավելի մեծ չափի արբանյակները մի փոքր ավելի մեծ շրջոցիչով պատում են, իսկ հետո գալիս է պահը, երբ որ արդեն բարձր շերտերում մթնոլորտի, երբ որ աերոդինամիկ խոչընդոտ չկա արդեն, այդ շրջոցիչները կիսվում ամեն մեկը մի կողմ նետվում է եւ հրթիռը շարունակում է առանց այդ ավելորդ բեռի։ Ամերիկայի արևմտյան ափից Վանդերբերգ ռազմաբազա, որտեղից պետք է տեղի ունենա թռիչքը։ There's confirmation that F9 is in startup mode. The internal flight computers have taken over the countdown, and stage 1 and stage 2 have begun pressurizing for launch. LD is go for launch. With that call out from our launch director, we know that we are go for launch. At just under T-minus 40 seconds, all systems of Falcon 9 are ready for liftoff with our 25 rideshare payloads on board. T-minus 30 seconds. T-minus 15 seconds. T-minus 10,
9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Korea 45, 3 seconds. Արձանում ենք տիեզերք։ Հրթիռի վրա ամրացած տեսախցիկից ենք տեսնում It is a beautiful day for launch, and Falcon 9 has successfully lifted off from Vandenberg Space Force Base with payloads for 6 of our rideshare customers on board: Korea, Space BD, CITAL, D-Orbit, York Space Systems, and Planet IQ. Now, during ascent, we tilt the engines. The technical term for this is gimbaling, and that turns the rocket horizontally, what we call a gravity turn. We're still going up, but now we are also heading horizontally away from the launch pad. There's the call out from Max Q. So moments ago, we throttled engines down in preparation for Max Q. Nominal. Good call outs there that power and telemetry are nominal on board Falcon 9. Max Q is a critical moment during flight because the combined stresses caused by Falcon 9 accelerating through the atmosphere and the ambient static pressure are at their greatest. Now, the rocket typically needs to go around 17,500 miles per hour horizontally in order to avoid being pulled back down to Earth and reach orbit, which is why we perform that gravity turn. You can track our progress to orbit by keeping an eye on the Stage 1 telemetry in the bottom corner of your screen. Now we have 6 events coming up in quick succession. MECO, Stage SEP, S1 Flip, SES1, Boost Backburn, Start, and Fairing Separation. During main engine cutoff, we'll shut down the 9 Merlin 1D engines, which is followed by stage separation. Nominal trajectory on board Falcon 9. Once separated from the second stage, the booster will flip its orientation and begin heading back to Earth with a short boost back burn, while simultaneously, the second stage MVAC engine will ignite for the first time, followed quickly by fairing separation. MECO. Stage separation confirmed. Confirmation of MECO and stage SEP. And back ignition. Good call outs that we've had. And boost back burn startup. Առաջին փուլը անցանք Fairing separation confirmed. So we've heard those call outs for those 6 events that happened back to back and got great views of several of them. That was MECO, Stage SEP, S1 Flip, SES1, Boost Back Burn Start, and Fairing Separation. We will be attempting to retrieve those fairing halves again today once they fall back to Earth using our recovery vessel, Go Beyond. Next up, we're listening to hear that we've completed our boost back burn. Stage 1 boost shutdown. Right on schedule. We are just about T plus 3 minutes and 28 seconds into today's mission. And the next critical milestone we're tracking is T plus 6 minutes and 42 seconds. Օրենտացիոն շարժիչների գովնորոշման շարժիչների աշխատանքը որպեսզի հետ բերեն նրան եւ բացվում են այս դեպքում նրա բանդակավոր կայունարները որոնց միջոցով պետք է ղեկավարվի վայրեջքը դեպի ներքև ճիշտ հետագծով այն վայրը որտեղ պետք է փափուկ իջնի առաջին աստիճանը after by E1 and E5, which slows down the vehicle as it passes back into the Earth's atmosphere. Great views on your screen right now of stage 1 and those grid fins as the booster heads back to Earth. Արդեն երկրին մոտենալիս կտեսնենք թե ինչպես են այդ վանդակավոր կայունարները շրջում այս ու այն կողմ կառավարելու համար վայրեջքը. During the entry burn, Falcon 9 is decelerating by firing those Merlin engines, but we're still moving really fast. This causes the vehicle to fly through Merlin's exhaust gases, also called the rocket's plume. And this deposits a layer of soot on the vehicle's surface, which is why our flight-proven vehicles tend to look so toasty. That soot comes from the carbon-based fuel that Falcon 9 uses.
Now, that entry burn has begun. Those grid fins on your screen is a coffee table. Of course, we reuse our boosters and fairings here at SpaceX because reusability is a key to lowering the cost of spaceflight, which enables more investments in critical scientific research. Again, the Falcon 9 first stage supporting today's mission is about to perform this entry burn for the 17th time. Great views of the coast of California beginning to come onto your screen now. Stage 1 entry burn. Confirmation of entry burn startup. On your screen right now, you have two views of our first stage. One from our onboard camera on the left, and on the right-hand side, you can watch that landing as we come back toward landing zone 4 at Vandenberg Space Force Base. Որպեսզի ճիշտ հետագծով եւ փափուկ վայրեջք տեղի ունենա։ Entry burn shutdown. Of entry burn end. The Merlins on board the first stage are optimized for sea level. Վանդակավոր կայունարները Producing 220,500 մոտենում է pounds of գետնին հրթիռը։ thrust in vacuum. Coming up next, we'll shut down our MVAC engine on the second stage, followed quickly by our landing burn on the first stage. And as a reminder, we are targeting a land landing at landing zone 4 at Vandenberg Space Force Base today. Zone 4. Ահա տեսնում ենք արգելակային շարժիչների աշխատանքը եւ շուտով կբացվեն նրա հենարանները փափուկ վայրեջքի համար, խնդրեմ վայրեջք, փափուկ վայրեջք։ Ահա առաջին աշճանը իր առաքելությունը կատարեց 250th recovery of an orbital class rocket, including first stage landings for Falcon 9 and Falcon Heavy. While the mission isn't over just yet, as a reminder, we won't be showing any second stage views today, and therefore we're going to end our coverage here. All of us at SpaceX want to give a big thank you to our customers, including Korea, Space BD, and Planet IQ for entrusting us with today's mission. For those of you interested in learning more about today's Vandenbergից մեր հայրենակիցները ողջունում են մենք շուտով ինձ թվում է կիմանանք նաև ուղեցիր դուրս գալը երկրորդ աշճանի I can continue. No.
Հայկ, Հայկ, ուրեմն դուք հիմա տեսնում եք բժշկի կառավարման կենտրոնը, որոշ մեկնաբանություններ Հայկը հիմա կտա դրա հետ կապված, Ժողովուրդ Հայկին թողեք թող գա։ միացրեք այդ բանը, թրիչքի կառավարման կենտրոնը, չէ, ուղղակի ուզում ենք որոշ մեկնաբանություններ այդ կենտրոնի հետ կապված, որից հետո կիմանանք, կարծում եմ, բանը, կիմանանք արձակման մասին։ Լավ, բարև ձեզ։ Նախ ուզում եմ շնորհակալություն ասեմ, որ ուրբաթօրով այս ուշ ժամին կիսում եք մեր հետ։ Ավետիքը արդեն ահագին պատմեց բավական մանրամասն այն ինֆրաստրուկտուրայի մասին, որը որ մենք այս ընթացքում ստեղծել ենք։ Ես կարճ կավելացնեմ ուղղակի, տեսնում եք այս պահին մեր կառավարման կենտրոնի սենյակը, որտեղ որ տղաները բոլոր համակարգերը պատրաստ տեստավորում են, որպեսզի արբանյակի տվյալները ստանալուն պես կարողանանք տեսնենք, թե ինչ կարգավիճակում է գտնվում արբանյակը, ինչպես են գործում նրա համակարգերը, եւ այդ ամբողջ տվյալները կհավաքենք արդեն մեր մոտ իսկ գտնվող տվյալների բազայում, որը այնուհետև արդեն կկարողանանք կատարել անալիտիկ վերլուծություններ։ Լավ, բոլորը զբաղված են։ Երևի ուղիղ եթերն էլ չի անջատել, թե չէ։